Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Նախ հույս ունեմ, որ Հայաստանի Հանրապետության իրական ընդդիմադիր դաշտում չեն գտնվի արկածախնդիրներ, որոնք կհանդգնեն Ալեն Սիմոնյանի իրականության հետ կապ չունեցող ասեղը թելեն, իսկ հիմա բուն բովանդակության մասին։ Հայաստանի Հանրապետության շուրջ տեղի ունեցող իրադարձությունները փորձենք դիտարկել հայտնի քաղաքագետ Ռոբերտ Փաթնամի տեսություններից մեկի համատեքստում։ Ինչի մասին է տեսությունը։ Տեսությունը կոչվում է երկմակարդակ խաղերի տեսություն, ու տրամաբանությունը կայանում է հետևյալում, որ ցանկացած միջազգային բանակցություն դա շախմատային խաղ է երկու տախտակի վրա։ Մեկ տախտակը բանակցողները խաղում են իրար հետ, իսկ երկրորդը բանակցողի մեջքի հետևում է, որտեղ ինքը շախմատ է խաղում շահային խմբերի, քաղաքական ուժերի, հասարակության, կրոնական կազմակերպությունների եւ այլն եւ այլն եւ այլն եւ այլն։ Հիմա եկեք վերլուծենք այն ամենը, ինչ կատարվում է մեր երկրի հետ։ Նիկոլ Փաշինյանը զիջել է հնարավոր ամեն ինչ։ Այն փաստաթուղթը, որը իրենք խաղաղության պայմանագիր են անվանում, մեջը սահմանազատման մասին, մեր օկուպացված տարածքները ազատելու մասին որևէ տառ չկա։ Այսինքն մեր հողում կանգնած ադրբեջանցին մենք իր հետ բանակցում ենք այդ ընթացքում։ Մեր տղաները գերի են Բաքվում, մենք բանակցում ենք ու նույնիսկ բանակցությունների ընթացքում դրա մասին նշույլ էլ չենք անում։ Չնայած ինչպես Միրզոյան Արարատը վերջերս խոստովանեց, փորձել են, չի ստացվել։ Դատական հայցերի հետ քաշումը, երրորդ ուժերի տեղակայման արգելքը եւ արցախահայերի իրավունքների պաշտպանությունն էլ վրադիր։ Ինչ է ստացվում արդյունքում։ Փաշինյանը Ալիևի հետ շախմատային խաղը պարտվել է բոլոր հնարավոր եւ անհնար առումներով, ու հիմա փորձում է հաղթել շախմատային խաղը հայ ժողովրդի դեմ։ Բայց այս ամենին շատ քիչ է մնացել։ Ու կա երկու իրադարձությունների զարգացման տարբերակ։ Կամ շատ քիչ է մնացել բոլորիս, եթե Նիկոլ Փաշինյանը շարունակի մնալ իշխանության ղեկին։ Կամ քիչ է մնացել ամոթին, խայտառակությանը, պարտվողականությանը, եթե հայրենասերները հաջողության հասնեն։ Շնորհակալություն։ Արտահերթ ելույթով հանդես կգամ ես նստի։